2012 թվականի մեր անցած ճանապարհի աշխատանքների հաշվետվությունը հասարակությանը ընդդեմ մամուլ կառավարությունների եւ միջադեպը, որը առյուծի անկման հետ է կապված։ Ես կուզենայի ավելի շատ խոսեին այսօր այգու աշխատակիցները, նաեւ այն մարդիկ, ովքեր երկար տարիներ աշխատել են այստեղ, իրենց աչքերով արդյունքները գնահատել, իրենց խոսքերով հասկանալ փոփոխությունները, թե լավը, թե վատը, եւ ոչ մի խոսք, որը ասվել է կենտրոնաբանական այգու հասցեին, ստահոդ լուրերը, ոչ մի բան օդում կապված պետք չի թողնել, այնպես որ մենք բացենք բոլորի առաջ բոլոր հարցերի հետ կապված, մենք միայն կոնֆորմենք, որ հարցերը հնչեն եւ ստանանք ճիշտ ճշմարիտ պատասխաններ։ Թաքցնելու ոչինչ չկա, ընդհակառակը մենք միայն կոնֆորմենք ամեն ինչը ինչ որ մինչև հիմա արվել է, ավելի լայն շրջանակներով լուսաբանվի ու հասկանալի դառնա բոլորիս համար, թե ուր է գնում կենտրոնաբանական այգին այսօր, ինչի համար են նման ասեկոսները կտրվում եւ իրական պատճառները որոնք են։ Ես կուզենայի 2012 թվականի մեր անցած ճանապարհը սկսել թվերով եւ միայն փաստերով։ 2012 թվականի այգի է այցելել 275,000 մարդ։ 2011-ին կազմել է 255,000 մարդ, իսկ 2010-ին ընդամենը 90,000 այցելի ունեցել այգին։ Սա նշանակում է, որ այս տարի այգին ունեցել է 20,000-ով ավելի այցելի, քան անցած տարի։ Սա հատկանշանակալի է եւ վստահ եմ, որ այս թիվը գնալով ավելանալու է։ Շատ լավ։ Ուրեմն առաջի անգամը չէ, որ նմանատիպ ինչպես կոչենք սև PR ակցիա է կազմակերպում, ընդդեմ անձնավորված հենց տնօրենի, փոփոխության հետ կապված, հենց երկրորդ ամիսն էր իմ գալուց, որտեղ նորից կենտրոններ էին սարքել բազմաթիվ, ոչ մասնագիտական կրթության մասին էր խոսքում, այնտեղ եւ նույնիսկ եթե ինչ-որ մի անկում ապրել էր, եթե դա խոտանման վերաբերվող, կենտրոնը խոտանմանը վերաբերվող խնդիր էր, ապա ստահոդ ձևով, սխալ ինֆորմացիա, ուշադրած թվերով, ամեն անգամ տարածվում է նյութերը, որպեսզի ստեղծվի հենց այս աժիոտաժը, այսպես կոչված կենտրոնաբանական այգու շուրջը։ Ինչու է դա այդպես, ես միայն նորից եմ խոսում, կարող եմ խոսել թվերի լեզվով, ոչ թե ինչ-որ ենթադրությունների, թվերը, որոնք որ ասեցի տոմսերի հետ կապված, գումարները, որոնք որ հնարավոր էր այստեղ անձնական բիզնեսների միջոցով աշխատել, մարդիկ ուղղակի, ովքեր որ սովոր էին իրենց ամբողջ կյանքը այստեղ աշխատելով իրենց ընտանիքները միգուցե պահել, հիմա կտրված այդ ամեն ինչից ուղղակի ստիպված քայլեր են անում, ենթադրելով, որոնք կարող են գալ ետ եւ ստահոդ սուտ լուրեր տարածել առաջին հերթին, ուղղակի կենթանիա սատկեն, ասում են չի սատկել կամ հակառակը։ Իրոք սատկի լավ ասատկել, ինչ է։ Օրինակ այնտեղ նշված է, որ 40 դերլող թռչուններ են սարքել, բայց մեր մոտ ոչ մի այդպիսի օրինակ չկա։ Կարող ենք բաժիններին դիմել, ամեն բաժին կարող ենք հստակ ասել քանի կենթանիա սարքել եւ քանիսի կենտրոնների ցուցակը հիմա այստեղ է, ես կարող եմ ձեզ դրանով։ Հստակ ասել քանի ստանացել եւ ինչն է զուտ։ Շատ լավ։ Ձագերից սկսենք, որ այս տարի ծնվել է 192 ձագ, որից այսօր ունենք 143։ Այսինքն հստակ տվյալները մենք կարող ենք բոլորի տրամադրել, որոնք գրանցված են։ Անկել, սատկել, դուք ասում եք ծնվել, բայց սատկելու մասին է։ Հիմա ես ձեզ կտամ։ Եկեք ծնունդը նշենք, հստակ պատկերացում։ Եկեք ստեղից սկսենք, միգուցե որպեսզի բոլորի համար պարզ լինի, հա։
Ինչ է կենթանաբանական այգին, երևի ստեղից սկսենք, որպեսզի շատերի համար հասկանալի լինի, հա, որ կենթանաբանական այգում, եթե կան ծնունդներ, ապական մահեր, եւ կենթանիների պահպանումը կառավարվում է կենթանաբանական այգում։ Եթե մի կենթանի վիճակի չի բուժման, Անուղակիորեն կապ ունի ջանքերի անկման հետ, եթե թողեք խոսենք, հա, անվերջը կունենա։ Անկումների պատճառները հետևյալներն են, որոնք որ կարող են լինել կենթանաբանական այգում, հա, դրանք առաջինը նշեցի վանդակների ոչ պիտանավորություններ, աշխատողների համար ոչ հարմարավետ աշխատանքային պայմաններն են, այսօր առկա խնդիրների մասին է խոսքը, եւ մյուսը, որը որ անկախատեսել է, դրանք դժվար պատահարներ, ինչպիսին եղավ մեր ուրեմն առյուծի հետ, ճաղավանդակը, որը որ ջարդվել էր, այդ կառույցը ստեղծված էր 3.5 տարի առաջ, կառուցվել է 3.5 տարի առաջ, ցավոք սրտի կառույցը չէր համապատասխանում ստանդարտներին եւ ապահոված չէր այնպիսի նախագծով, որը որ կարող էր թույլատրել այնտեղ երկու առյուծների միաժամանակ ապրել։ Եվ ոչ միայն այդ վանդակը, այլ գրեթե բոլոր միգուցե շեշտ են մեր աշխատակիցները նաև, որ շատ խնդիրներ կան իմանալի, բայց հնարավոր չի միանգամից այդ խնդիրները լուծել, հավատացեք հնարավոր չի։ Դա մեծ ֆինանսական ներդրումների եւ ժամանակի ուրեմն պահանջ կա, որը որ առաջինը մասնագիտական մոտեցումով պետք է իրականացվի։ Եվ այսօր իհարկե հնարավոր է ամեն ինչ անել, որպեսզի նմանատիպ դեպքերից խուսափենք, բայց անսխալական չեն մարդիկ եւ աշխատակիցները, այնպես որ մեղքը իհարկե ընդունվում է, որ կարող է միգուցե արվել ամեն ինչ, որպեսզի չլիներ, սակայն 34 հեկտար տարածք, որը ընդհանրապես ոչ մի արգելապատնեж չունի իր շուրջը, յուրաքանչյուր ոք կարող է մտնել այգի գիշերվա ցանկացած ժամին, չունենալ նորմալ գոյողու համակարգ, հոսանքի համակարգ, ջրային համակարգ, որը կարծես թե 1 տարի արդեն հարցը լուծվել է, բոլորը արդեն ունեն ջուր ամենտեղ լվանալու, խնամելու կենդանիների, սակայն այս խնդիրների շարքը բավական մեծ է եւ խնդիրը նա թե ինչ եք ուզում մենք կենթանաբանական այգուց այսօր, եւ դուք որպես հասարակություն ինչ եք ակնկալում կենթանաբանական այգուց։ Ներողություն, այդ առողջների ագրեսիան կասեք ինչու է պայմանավորված, որտեղ ոչ միայն ճաղավանդակն են կոտրել, այլև իրար բսկտել են, չէ՞։ Ծուտը, սովը ինչու է պայմանավորված։ Շատ լավ հարց է, որովհետեւ յուր է տարածվում, որ քաղցի պատճառով կենթանիները դա ուղղակի տգիտություն է, եթե ինչ-որ մի հատ մասնագետի հարց ունեք, ուղղակի կպատասխանի, որ կենթանիները, գիշերից կենթանիները սովից իրար չեն հոշոտում եւ հոշոտման դեպք չի եղել կենթանաբանական այգում, տարածքի կռիվ է եղել եւ կենթանիները, որոնք որ մարդու կողմից կենթանաբանական այգում կառավարվում է, երբ որ կառավարմանից դուրս են գալի կառավարումից, իրենց ինստինկտներն է աշխատում եւ առաջին ինստինկտը, որ աշխատել է, դա իր տարածքի պահպանման խնդիրն է եղել։ Ուրիշ ոչինչ։ Իսկ այն ստահոտ լուրերը, որ կենթանիները սոված են կենթանաբանական այգում, իրենց կեր չկա, դա ուղղակի խոսքով չի, դա տեսանելի աշակ, կա պահեստ, կա մատակարար, կան պայմանագրեր եւ կա ռացիոն, որով որ կշերտով, կերակրումով, բայց լավ կապված, այստեղ խնդիրը կարող են բացահայտել, դա գաղտնիք չէ, նախկինում ուղղակի թաղվել է կենթանաբանական այգու տարածքում։ Թաղվել է կենցաղային աղբի եւ այլ աղբի հետ միասին եւ մեծ սարագորացել, իսկ կարծում եմ որոշները տեղյակ եք խնդրից։ Այսօր խնդիրը դրված է, որպեսզի համապատասխան օրենքի համաձայն ձևով այդ մարմինները ոչնչացվեն։
Այսինքն եթե դա լինի ինչ-որ տարածք համապատասխան, պետք է այդ տարածքը նախ առաջինը հետազոտված լինի, որտեղ է պետք դա անել, արվի մասնագիտորեն եւ ոչ թե ուղղակի ակամա ինչ-որ որոշումից, այսինքն մասնագիտական որոշումով միայն։ Նա որտեղ է այդ միսը կարգին։ Մեր մոտ ասեմ, որ գոյություն ունի արդեն 2 սառնարաններ, որոնք այս տարի են կառուցվել, եւ որտեղ որ պահվում է մինչեւ որ համապատասխան որոշումը կայացվի մասնագիտորեն։ Մեկ քանի կենթանի է սատկել այս տարի 2012 թվականին։ Դուք ծնվել ասեցիք, իսկ քանից է սատկել իմանալ վերջի օրերին։ Ես հիմա 7 օր նշեմ։ Այս 2012 թվականի մասին է խոսքը, 36 թռչուն է սատկել, գիշատիչներ 7։ Մի քիչ բացել եք եկալի 7 գիշատիչ։ Այո, ինչ է։ Սողուն 7, ձուկ 2, ընդամենը 58 կենթանի։ Կենթանիների համալիրումը հետաքրքրում է ձեզ։ Հասկանում, հողակի վրա եւ ոչ մի հողակ իրավունք չունի տարածքը օտարելով։ Հողակը պատկանում է քաղաքապետարանին, որտակայության տակ է։ Հողատարածքը, որը հատկացված է կենթանաբանական այգում, դա կառավարության որոշման համաձայն հատկացված եւ ոչ մի տնօրեն իր օրոք չէր կարող օտարել ոչ մի տարածք։ Ներեցեք մի բան հարցնեմ, որ պայմանները շատ վատն են ճաղավանդակների։ Այդ դեպքում նպատական որն է, որ նոր կենթանիներ պետք է Խնդրեմ, շատ ես ուրախ եմ, որ դուք հարցեր տալիս եք, որովհետև ամեն ինչ չի, որ կարող եմ հիշել եւ պատշաճ պատասխանել։ Խնդիրը նա է, որ գումարները, որոնք մենք ներ ենք դնում կենթանաբանական այգում, գտնում ենք եւ սպոնսորներ եւ դրամաշնորհների միջոցով որոշում է կայացվել նոր ազատավանդակների կառուցման վրա ծախսել եւ ուղղակի հները միայն մարդկանց անվտանգությունը ապահովել, այսինքն նոր բարիերներ ստեղծել, ուժեղացնել ճաղավանդակները, որպեսզի կենդանիները հանկարծ դուրս չպրծնեն եւ որտեղ որ մարդիկ քայլում են կամ մարդկանց վնաս չհասցնեն։ Իմ գալուց եւ հետ, հա, եթե հարցը տեսնեմ։ Իմ գալուց եւ հետ աշխատանքից հեռացվել է 30 հեռացվել ասելով նկատի ունենք հենց գործատուի նախաձեռնությամբ 3 անձ, մեկը կենսաթոշակային տարիք ունենալու պատճառով, 2-ը կարգապահական կանոնների խախտում, խմիչքի չարաշահում աշխատանքի ժամանակ։ 1 կարգապահական կանոն խախտում անհարգելի բացակայության համար եւ 1 անձ պայմանագրի ժամկետը լրանալու կապակցությամբ։ Իրենց դիմումի համաձայն աշխատանքից ազատվել է 31 անձ։ 31 անձը ինչու՞ ձեզ չսիրեցինք մեր մասած։ Ինչ արեցիք, որ 31 հոգին ինքնական դուրս եկան։ Պատկերացրեք այսպիսի մի դրվագ, երբ որ դուք աշխատում եք մի վայրում, որտեղ կարող եք այցելել որ ժամին որ ձեզ հարմար է եւ գնալ աշխատանքից այն ժամին որ ձեզ պետք է, օրերով չգալ աշխատանքի եւ չունենալ հստակ գրաֆիկ, աշխատանքային պատասխանատվություն, պարտականություններ եւ հանկարծ մի օր հայտնվում է նոր տնօրեն եւ ստիպում է որ գալ առավոտյան ժամը 9-ին աշխատանքը ավարտելուց հետո գնալ կամ եթե մնում է թույլատվություն ստանալ կարծում եմ ձեր հարցերի պատասխանը կգտնեք։ Այսինքն 31 հոգին այդպես են աշխատել։ Բոլորն են այդպես աշխատել, բայց նոր երբ որ գալիս է նոր կանոնակարգ, բոլորը չեն որ կարող են համաձայնվել եւ պատրաստ լինել փոփոխությունների։ Դուք նշեցիք, որ սեփական բիզնեսն էին այստեղ անում։ Ինչ բիզնեսի մասին է խոսքը, ինչից էին օգտվում, ինչն էին չարաշահում։ Սնունդի օրինակը ես կարող եմ բերել, հա, որ այստեղ բազմաթիվ սնունդ է վաճառվել, ջրեր են, հա, տարբեր փոքրիկ սրճարաններ եւ այլն, որոնք մասնավոր մարդիկ են այստեղ աշխատում։ Այսօր այդ ամենը իրականացվում է կենտրոնաբանական այգու կողմից, այգին է կազմակերպում իր առևտուրը եւ հասույթը գալիս է կենտրոնաբանական այգում։
Ենթադրում եք, որ այդ նամակներով այդ ազատվածներն են, թե։ Ես ոչ մի բան չեմ ենթադրում, նույնիսկ չեմ ուզում փորձել ենթադրել։ Ես կարող եմ վերել միայն իմ աշխատանքի կոնկրետ արված